Ասաց առաջին նախագիծս էր, խոստանում եմ, սենց բոլոր նախագծեր փորձենք վերել։ Մոտ մեկ ամիս առաջ մի տատի էր ցանկանում ինձ հետ հանդիպել որպես պատգամավոր, տարբեր քննարկումներ, անձնական խնդիրներ ուներ, վերջում ասես տղես, արագա չափերը ավելացրեք, ասի տատ ջան, դեռ տարիքով ես արդեն, մեքենա չես վարում, ինչն ասի, անցնելուց են խանգարում թե չէ, ասես չէ, որ մի երկու հատ ավել լիներ, տղես այսօր ողջ կլիներ։ Կարգազանց վարորդներ, սա նախ և առաջ իմ խորին համոզմամբ ձեր համար է, որովհետև այս ամեն ինչի արդյունքում իսկապես դուք գալու եք, ոչ թե թշնամանալու եք ձեր բարեկամի, հարևանի և այլ հետ, այլ դուք գալու եք, դառնալու եք կարգազանց, դուք դառնալու եք օրինապահ վարորդներ։ Ինչ վերաբերում է գործտալու մասին, եթե այդպես է պարոն Աբովյան, ես իմ քայլը խմբակցությանը կոչ կանեմ, ես եմ դա ասում։ Լսենք։ Լիկին Նայրա Զորաբյանը իմ լավ ընկերն է, բայց դեմ քվյարկեք քրեական ունեցգրքի փոփոխությանը։ Այդ կենթաններին, որ դաժան վերաբերմունքը ունի, ով ա գնալու ասի անողը, գնալու ասի ես հենց նոր կենթաններին դաժան վերաբերմունք եմ արել, թե ինչ որ մեկը տենալու ա գնա ասի, գիտես ինչ կա հարևանը, հենց նոր կենթանուն դաժան վերաբերմունք ցույց տվեց, այդ ինչ ես ասում, չեմ ասում։ Ես մեծացել եմ մի տեղ, որտեղ հանցագործների թվականը կարելի է Գինեսի գրքում գրել։ Այդ սուտի լավ տղությունը տեսել եմ, պարոն Աբովյան, որ մոր հայոյանքի համար բերդ են նստում, բայց այդ մորը կյանքում ծաղիկ չեն առնում։ Եթե խնդիրը չէ, ձեզ չէ, երևույթն է, եթե խնդիրը այն է, որ մարդ, այսինքն մարդ չեն տենում նկարում, որ հասես թշնամանը, խնդիրն են արձանագրում։ Եթե խնդիրը արձանագրելը դա գործտալը, ապա հարգելի ընդդիմություն, դուք լավագույն գործտվողներն եք։ Այ մարդ հազիվ հանգստացել է։ Հիմա մի վարկյան, այ մարդ, հարցի քննարկումն ավարտվեց, այսօրվա նիստը ևս ավարտվեց, կհանդիպենք երկուշաբթին։Հավետ որ շուպան չեր պատարվում, ես չէ ունի չոր բանան պատարվում։